Թուրքիան դատապարտում է Բրյուսելում Հայաստանի Հանրապետության և Եվրամիության և ԱՄՆ երկրակողմ հանդիպումը պատճառաբանելով, թե այն հարված կհասցնի տարածաշրջանում բարդ խնդիրների լուծմանը։ Թուրքիան պնդում է, թե այս հանդիպումը հարված է հայ-ադրբեջանական հնարավոր խաղաղությանը, իսկ հայկական կողմը պնդում է, թե այս հանդիպման օրակարգը ձևավորվել է տնտեսական հարցերի վերաբերյալ, բայց թուրքական կողմի համար սա համոզիչ պատասխան չէ։ Թուրքական արտգործնախարարությունը շատ հստակ ձևակերպել է իր մտահոգությունը, այն է, այս հանդիպումը դուրս է մղում Ադրբեջանի։ Այսինքն, իրենք պնդում են, որ Ադրբեջանը նույնպես այս ֆորմատով հանդիպմանը պետք է մասնակցեր, թեկուզ և այն տնտեսական բնույթ է։ Եվ իհարկե սրանով է նաև պայմանավորված այն, որ Ադրբեջանը նույնպես տարբեր տեսակի Գալթակյանն ասում է, որ այս կերպ Թուրքիան ցանկանում է Ադրբեջանի միջոցով իր ներկայությունն ապահովել Հայաստանի Հանրապետությունում ու վերահսկել Հայաստանի յուրաքանչյուր քայլ։ Թուրքական արտգործնախարարությունը պնդում է, որ այս գործընթացը, որը սկսվել է այսօր Բրյուսելում, կարող է հանգեցնել նրան, որ Հարավային Կովկասը վերածվի աշխարհաքաղաքական բախումների թատերաբեմի։ Սա ես անգամ կարող եմ նայել որպես վարնանիք որակել։ Այն, որ այստեղ թե թուրքական, թե ադրբեջանական դիվանագիտությունը ունի շահ, վկայում է մասնագետն ու ասում, երկրների ընդհանուր շահը մեկն է։ Եվ այդ շահը մեկն է, չթողնել, որ որևէ կերպ Հայաստանը շնչի, այսինքն Հայաստանի ամեն ուղղությամբ արգելափակել։ Չէ՞ որ նույն Ադրբեջանն ու Թուրքիան են շահագրգռված, որ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները գնալով բարձրանան, Ադրբեջանն ու Թուրքիան են ամեն ինչ անում, որ նաև Եվրամիությունից և ԱՄՆ-ից որևէ շոշափելի արդյունք չստանան։ Թուրքիայի և Ադրբեջանի վերջին օրերին արված հայտարարություններն էլ իրենց հերթական նկարտումների դրսևորումներ, ասում են փորձագետը։ Թշնամի երկրները ցանկանում են անմիջական ներկայություն ունենալ նաև Հայաստանի տնտեսական կյանքում։ Սադա Մակարյան, Կարեն Թադևոսյան, ABC Media։